որոշեց. Ամբաստանյան Միսակ Մարտինի Մարտիրոսյանի և նրա պաշտպան Վարդան Զուռնաչյանի վերաքնիչ բողոքը մերժել։ Մեղադրողների վերաքնիչ բողոքը Միսակ Մարտինի Մարտիրոսյանի մասով բավարարել, դատավարչելով մասնակիորեն բեկանել և փոփոխել։ Միսակ Մարտինի Մարտիրոսյանի մեղավոր ճանաչել է քրեական օրենսգրքի 311 հոդվածի 3-րդ մասի 2-րդ 3-րդ կետերով ներառված 311 հոդվածի առաջին մասով մեղադրանքը և Հայ քրեական օրենսգրքի 179 հոդվածի 3-րդ մասի առաջին 2-րդ կետերով։ Միսակ Մարտինի Մարտիրոսյանի նկատմամբ Հայ քրեական օրենսգրքի 311 հոդվածի 3-րդ մասի 2-րդ և 3-րդ կետերով պատիժ նշանակել ազատազրկում 6 տարի ժամկետով 655,900 դրամի չափով գույքի բռնագրավմամբ։ Իսկ Հայ քրեական օրենսգրքի 179 հոդվածի 3-րդ մասի առաջին 2-րդ կետերով ազատազրկման 5 տարի 600 ժամկետով։ Հայ քրեական օրենսգրքի 66 հոդվածով սահմանված պատիժները լրիվ և մասնակիորեն գումարելով կանոնների կիրառման։ Նշանակված 6 տարի ժամկետով ազատազրկմանը գումարել 5 տարի 6 ամիս ժամկետով ազատազրկումից 3 տարի։ Եվ Միսակ Մարտինի Մարտիրոսյանի նկատմամբ վերջնական պատիժ նշանակել ազատազրկում 7 տարի ժամկետով 655,900 դրամի չափով գույքի բռնագրավման։ Մեղադրողների վերաքնիչ բողոքը ամբաստանյալ Անգին Գեղամի Ղուկասյանի մասով բավարարել, իսկ վերջին և նրա պաշտպան Արմեն Տերոյանի վերաքնիչ բողոքը բավարարել մասնակիորեն, դատավճիռը մասնակիորեն բեկանել և փոփոխել։ Անգին Գեղամի Ղուկասյանի նկատմամբ ազատազրկման ձևով նշանակված պատիժը 2 տարի ժամկետով ազատազրկումը Հայ քրեական օրենսգրքի 70 հոդվածի կիրառմամբ պայմանականորեն չկիրառել, սահմանելով փորձաշրջան 3 տարի ժամկետով։ Ամբաստանյալ Գևան Բարդասարի Գրիգորյանի պաշտպան Տիգրան Աթանասյանի վերաքնիչ բողոքը բավարարել մասնակիորեն, դատավճիռը մասնակիորեն բեկանել և փոփոխել։ Գևան Բարդասարի Գրիգորյանի նկատմամբ Հայ քրեական օրենսգրքի 179 հոդվածի 3-րդ մասի առաջին 2-րդ կետերով պատիժ նշանակել ազատազրկում 5 տարի ժամկետով Գևան Բարդասարի Գրիգորյանին մեղավոր ճանաչել Հայ քրեական օրենսգրքի 314 հոդվածով ներառված 314 հոդվածով մեղադրանքը և նրա նկատմամբ պատիժ նշանակել տուգանք նվազագույն աշխատավարձի 500-ապատիկի 500,000 դրամի չափով։ Հայ քրեական օրենսգրքի 66 հոդվածով սահմանված պատիժները լրիվ գումարելու կանոնի կիրառման Գևան Բարդասարի Գրիգորյանի նկատմամբ վերջնական պատիժ նշանակել ազատազրկում 5 տարի ժամկետով և տուգանք նվազագույն աշխատավարձի 500-ապատիկի չափով 500,000 դրամ։ Հայաստանի Հանրապետության անկախության հռչակման 22-րդ տարեդարձի կապակցությամբ համաներում հայտարարելու մասին ՀԱԺ 2013 թվականի հոկտեմբերի 3-ի թիվ ԱԺՕ 080-ն որոշման առաջին կետի 2-րդ ենթակետի և 2-րդ կետի 5-րդ ենթակետի կիրառմամբ Գևան Բարդասարյանի Գրիգորյանին ազատել նշանակված պատիժները կրելուց։ Գևան Բարդասարի Գրիգորյանի նկատմամբ ընտրված խառնանման միջոցի կառավարումը վերացնել և նրան համապատասխան ազատ արձակել դատական նիստերի դահլիճում։ Gracias.